Փաշինյանն ասում է, որ եթե քաղաքացին աղքատ է, դա իր խնդիրն է։ Ո՞վ է ասել, որ իր աղքատության պատասխանատուն մենք ենք։ Կառավարությունը էլ դարդ չունի, ճիշտ է ասում։ Դե ինքը թող հիշի իր աղքատությունը, նոր ասի։ Այդ ռիսկի ինքը հարստացավ, մարդկանց տեղն է չի իմանում։ Տանտիրոջից է կախված։ Ամեն դեպքում կառավարությունը Հիմա մեր տունը որ կռիվ անենք, ես գնամ Էրդողանին ասեմ, ձեր տանը հարցերի դու լուծի։ Իր երկրի քաղաքացին չենք, իր երկրի բնակիչ չենք, ոնց կարող է չվերաբերի իրան, որ աղքատ են ապրում։ Ինքն է շատ հետաքրքրական, որ բոլորն էլ լավ ապրեն։ Բան չի նման բան ասում։ Այդ հարց կարելի է իրան տալ արդեն։ Աղքատ, հիմա ես իմ գլխում շատ բաներ կա, բայց ես ինչ անեմ, մենք աղքատ ենք, խեղճ չունենք, բայց ինչ անենք, ասա, ինչ անենք, տան գործերը, անասուն ենք, պրծանք, ինչ անենք, ուրիշ զբաղմունք չկա, մի հատ տեղ էլ էր, դա մի քանի 5 ժամ աշխատենք, չկա աշխատանք։ Ուրեմն ես անխելք եմ, որ աշխատանք չկա, աղքատ եմ, փող չունեմ, անխելք եմ, որ գողություն չեմ անում, մեկին չեմ խաբում, սպեկուլյացիա չեմ անում, ես անխելք եմ։ Ճիշտ ասում Փաշինյանը, ով որ չի խաբում, խաբեությամբ չի զգանում, կաշառք չի վերցնում, բան, ինքը անխելք է։ Դենց էլ թող անխելք մնա, դե, էլի, ես բողոք չունեմ, էտա, ես խել, էտա։ Ամեն դեպքում աղքատ քաղաքացու հոգսով կառավարությունը պիտի զբաղվի, թե չէ։ Բա ով պիտի զբաղվի։ Այդ աղքատ, ես հարգեր եմ մուծում, բայց այդ ում տան վարձ եմ մուծում, գույքը հարկ եմ մուծում, հողի վարձ եմ, այդ հարգերը, բա ուր է գնում։ Բա ով պիտի զբաղվի։ Դրանք մեր ղեկավարները, ղեկավար, դրանք մինիստր ինչ է նշանակում։ Մինիստր նշանակում է ժողովրդի ծառա։ Եվ ոչ թե մինիստր այլ մոտիկ չգա։ Դրանք մեր ընտրել ենք, որպեսզի կառավարեն մեր ղեկավարները, մենք խելոք լսենք իրանց, խելոք բաներ անեն, որ մեր տնտեսությունն էլ զարգանա, մեր ապրելակերպն էլ լավանա։ Ղեկավարը դրա համար է։ Ոչ թե ինքը դղյակ կառուցի ու փող հավաքի։ Բա ամա չեք, միլիոն եք ստանում։ Մի հատ էլ թոշակառուն էլ միլիոն տվեք, տեսեք ինչ կանեն։ Լա տեսեք, հետո կտակ կհարցնեք։ Լա ամեն թոշակառուին ամեն ամիս մի միլիոն տվեք, կտակ հարցնեք, տեսեք ինչքան լավ կապրեն։ Պարոն Փաշինյան, 10,000 տանք ինչ կանի։ Լա դուք ամսական մի միլիոն տվեք ամեն մի թոշակառուին։ Ու դուք ստացեք 100,000 մի ամիս։ Ու տենամ դու ղեկավար, մենակ Փաշինյանը չի ղեկավարում։ Պարոն մինիստրներ, ղեկավարներ, փոխնախարարներ ստացեք։ Լա դու ամիս 100,000 ստացեք։ Մեզի թոշակառուներին տվեք մեր 500,000։ Հա։ Տենանք ինչ կանենք մենք, կգա կասենք ինչ կանենք։